2006 թվականի մարտ ամսվա 24-րդ օրը բացված է բացսենյակում։ Բարի լուսաբաց ու ջերմ ողջույններ բոլոր նրանց, ովքեր գտնվում են Ֆորտունա մարզային ուղեկցությամբ։ Սիրով ուզում եմ ողջունել նաև բոլոր նրանց, ովքեր մեզ դիտում են YouTube-ի մեր տիրույթում, ովքեր մեզ դիտում են 3wfortunatv.am կայքով, սա մեր պաշտոնական էջն է։ Բարի լուսաբաց։ Բարի լուսաբաց, սիրելի Ֆորտունա սեր հերոսադիտողներ, միանում եմ Անահիտի ողջույններին, անկախ նրանից դուք որտեղ եք այս պահին մեզ դիտում եք, եւ ուզում ենք նշել, որ 24-րդ օրն է մեր գիժ ամսվա, եւ թեև գիժ ամիսը արդեն մոտենում է իր ավարտին, բայց թող որ խնդությունները երբեք չլեքեն ձեզ եւ կարողանաք իսկապես մարտի պես գժություններ միշտ ունենալ, դա առավել հետաքրքիր դարձնում է կյանքը։ Սիրելի հերոսադիտողներ, բոլոր գժերին ողջույններ գլխավորությամբ իհարկե։ Եվ ուզում ենք նշել, որ 1882 թվականի մարտի 24-ին Ռոբերտ Կոխը հայտնաբերեց տուբերկուլոզի ախտանիշը, եւ ուղիղ 100 տարի անց 1982 թվականին արդեն այն նշվեց որպես տուբերկուլոզի պայքարի դեմ համաշխարհային օր։ Պետք է նշել, որ տուբերկուլոզը իհարկե ունի լուծում, այդ խնդիրը հնարավոր է վերացնել, բայց այն հանդիսանում է մեծագույն չարիքներից մեկը 21-րդ դարում, եւ այն շարունակաբար ավելի աճում է, եւ պետք է նշել, որ միլիոնավոր մարդիկ են մահանում դրանից, փաստորեն ամեն տարի շարունակ աշխարհում գրանցվում է տուբերկուլոզի մոտ 9 միլիոն նոր դեպք, եւ 2 միլիոն մարդ մահանում է այս հիվանդությունից։ Այո, Անահիտ, տուբերկուլոզի խնդիր լուծում տալու նպատակով առողջության համաշխարհային կազմակերպությունը մշակել է տուբերկուլոզի բուժման ուղղակիորեն հսկվող բուժման կարճաժամկետ կուրս, ռազմավարություն, եւ այն արդյունավետ կերպով իրականացնում է աշխարհի բոլոր երկրներում, իհարկե նաեւ այդ թվում Հայաստանում։ Եվ Հայաստանում տուբերկուլոզի դեմ պայքարին Հայաստանը այս պայքարին միացավ դեռ 2006 թվականին կառավարության համապատասխան որոշմամբ, դեկտեմբերի 28-ի թիվ 52 արձանագրային որոշմամբ հաստատվեց 2007-2015 թվականներին տուբերկուլոզի դեմ պայքարի ազգային ծրագրի շրջանակներում։ Եվ ինչ է սա իրենից ներկայացնում, հիմքեր ընդունվում համաշխարհային բոլոր չափանիշները, որոնք ուղղված էին հիվանդության կախարկելմանը, մի շարք բժշկական հաստատություններում համապատասխան ինֆորմացիայի լրացմանը, տեղեկացվածության մակարդակի բարձրացմանը, եւ ի վերջո այն բոլոր կանխարգելիչ միջոցառումները, որը առողջապահության համաշխարհային կոմիտեն էր առաջարկում, ապա նաեւ այն իրագործում էր ստանում հենց մեր երկրի սահմաններից ներս։ Իսկ ահա Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի բժիշկները առանց սահմանների ֆրանսիական կազմակերպության ու առողջապահության համաշխարհային կազմակերպության, ինչպես նաեւ գերմանական Գոպա Էպոս կազմակերպության հետ միասին գլոբալ հիմնադրամի նախագծերը ևս Հայաստանում մեծ տարածում ունեցան, որը դարձյալ պայքարի բաղկացուցիչ մաս էր հանդիսանում։ Իսկ հիմա մեր սիրելի ռեժիսորին խնդրենք, որպեսզի մեզ մատուցի մի գեղեցիկ տեսահոլովակ, իսկ անպայման մնացեք մեզ հետ, որովհետև հաջորդ երկու բաժիններում պետք է վայելենք եւ իմաստանանք ավելի Պաուլո Կոելյոյի գեղեցիկ աֆորիզմներով։ Մնացեք մեզ հետ։ Հարգելի բարեկամներ, ինչպես նախորդ րոպեներին տեղեկացրեց գործընկերս, խոսելու ենք հետաքրքիր ու կարևորագույն մտքերից, որը գրի է առել Պաուլո Կոելյոն, եւ գրողին իհարկե ճանաչում են նաեւ նրանք, ովքեր առհասարակ նրա գրքերը բացած կան, բայց այսօր համացած ընձեռում այնպիսի հնարավորություններ, որ յուրաքանչյուր միտք, այո, հեղեղված է հենց համացանցում, եւ այս ու այն գրքերի լավագույն տարբերակները ու լավագույն ներկայացական մտքերը եւս իմի են բերված։ Մի քանիսը մենք առանց նացրել ենք հասկանալու ու գնահատելու նաև այն ամենը, ինչ մենք ունենք, եւ կարծես թե սա լրացուցիչ մասն է հանդիսանում։ Երբեմն հարկավոր է շրջել ամբողջ աշխարհը, որպեսզի հասկանաս, որ գանձը հենց քո տան մոտ է։ Եվ հնդիկ իմաստուններից մեկը այսպիսի մի գործ ունի, ասում է, մեկը որոշեց, ասեց, ես պետք է գնամ աստուն փնտրելու, ու ամբողջ բոլորին հրաժեշտ տվեց, կարծես ունեցվածքը թողեց, եւ ասում է, հենց դուրս գալու պահին աստված ասեց, այ հիմար մարդուր ես գնում, ես այստեղ քեզ հետ եմ, որտեղ ես գնում ինձ փնտրելու, եւ իսկապես հաճախ հենց մեր մոտ է այն, ինչ փնտրում ենք։ Եթե դու ունակ ես տեսնել գեղեցիկ, ապա դա միայն այն պատճառով, որ գեղեցիկ ես կրում քո ներսում, քանզի աշխարհը նման է հայելու, որում ամեն ոգ տեսնում է սեփական արտացոլումը։ Իսկապես հաճախ այն, ինչ որ աշխարհի մասին արտահայտում ենք, դա հենց մեր ներսում է, որտեղ աշխարհում կա թե գեղեցիկը, թե տեղը, թե լուսավորը, թե խավարը։ Սեփական չափանիշներով այդ պատկերացումը վերջը։ Այն, ինչ պատահել է մեկ անգամ, հնարավոր է, որ այլ երբեք չպատահի, իսկ այն, ինչ պատահել է երկրորդ անգամ, անպայման երրորդ անգամ էլ է պատահելու։ Երբ ինչ-որ բան շատ ցանկանաս, ամբողջ եզերքը կնպաստի նրան, որ քո երազանքները իրականանան։
Ես համաձայնում եմ այդ մտքի հետ։ Եթե ես գործեմ հենց այն արարքները, ինչի ինձանից սպասում են մարդիկ, ես կդառնամ նրանց ստրուկը։ Այո, շատ իմաստուն մի քիչ։ Կյանքը միշտ սպասում է հարմար պահի, որպեսի գործի, եւ պետք է մենք էլ բաց չթողնենք կյանքի այդ հարմար պահը, որպեսի գործենք կյանքի հետ միասին։ Մոլորվել դա որևէ հետաքրքիր բան գտնելու լավագույն տարբերակն է։ Ամենախավար ժամը լուսաբացից առաջ է։ Եվ կարծես թե սա էլ շնորհակում այն մտքին, որ թունելի վերջում ամեն անգամ միշտ լուսավոր կետ է գալիս, եւ թունելն ավարտվում է հենց լույսով։ Եթե մարդը քոնն է, ապա նա քոնն է, իսկ եթե նրան ուրիշ կողմել է ձգում, ապա չարժի նա ոչ քոնի արդերին եւ ոչ էլ ուշադրության միանշանակ։ Անշուշտ։ Աշխարհում ամեն ինչ միևնույն բանի տարբեր կերպ դրսևորումն է։ Բոլորը մեջքից սպասում են ինչ պատահի, իսկ աչքերի մեջ ինչ շահեկան է։ Եթե սերը արագ է փոխում մարդուն, ապա հուսահատությունը շատ ավելի արագ է դառնում։ Այնտեղ, որտեղ մենք սպասում են ճիշտ ժամին, մենք հենց այդտեղ ենք ճիշտ ժամին հայտնվում։ Մեզ այստեղ կարծեմ սպասում են, թե եւ մենք ճիշտ ժամին այստեղ ենք։ Եվ մենք էլ սպասում ենք, որ մեզ այստեղ սպասեն, միշտ հայտնվում ենք։ Կյանքը երբեմն լինում է զարմանալիորեն ժլատ, մարդը օրերով, շաբաթներով, ամիսներով, տարիներով չի ստանում ոչ մի նոր տպավորություն։ Իսկ հետո նա կիսաբացյանում դուրը եւ մարդու վրա է թափում մի մեծ ձնակույտի պես։ Իսկապես երբեմն այն քան սպասում ես ոչ մի բան չի լինում եւ միանգամից այդ բոլորը միաժամանակ են գալիս։ Բայց երբեմն այդ սպասումն է նաեւ կոտրում են այն ցանկությունը, որը որ սպասում էր ու ժամանակի ընթացքում։ Դա էլ պետք է շի, այն ժամանակը որ ուզում էր։ Իսկ ամենակարևորը, իհարկե, աննորոշությանը զուգահեռում եմ ես այս պարագայում, հենց ամենադժվարը նաև սպասելն է։ Իհարկե։ Իսկ երբ սպասում ես աննորոշ տարբերակով, դա ամենամենադժվարն է։ Սպասելն ամենադժվարն է, ասում էր գրողը։ Այո, նաև կանայք շատ դժվար են տանում այն ժամանակը, երբ պետք է վերջապես զգա բարձահարդարման տեսանյութը եւ խնդրեմ, պա ձեր ն է կարող եք սովորել։ Սիրելի հեռուստատեսողներ, մենք շարունակում ենք մեր ընթացքը եւ եթե դուք հետեւում եք Պաուլո Կոելյոյի մտքերին, մենք այն շարունակում ենք եւ կարծում ենք հետարքի է անցած բաժնում, առավել հետարքի պետք է լինի որ այս բաժնում եւ հաջորդը սա է։ Մեր հեշտակները մեզ միշտ մեզ հետ են եւ հաճախ նրանք օգտագործում են որևէ մեկի շուրթերը մեզ ինչ որ բան ասելու համար։ Հարգելի բարեկամներ, անընդհատ դժբախտ լինելը անթույլատրելի ճոխություն է։ Այո, պետք է նրան թույլատրել մեր կյանքի հետ վատ բաներ անել, այո։ Կան մարդիկ, ովքեր աշխարհին եկել որպեսի կյանքում քայլեն միայնակ։ Դա վատ չէ, լավ էլ չէ, դա կյանքն է։ Երբեք չի կարելի հրաժարվել երազանքից, երազանքները մեզ սնում են այնպես, ինչպես մեր օգտագործած սնունդը մեր մարմինը։ Որքան էլ կյանքում տեսնենք մեր երազանքների խորտակումը եւ որքան էլ փշրվեն մեր հույսերը, միևնույնն է, մենք շարունակում ենք երազել։ Երբեմն դու պետք է հաղթես, որպեսզի տեսնես, թե ով է վազում քո հետևից։ Երբեմն պետք է փափուկ խոսես, որպեսզի տեսնես, թե ով է լսում քեզ։ Եվ ճիշտ տրամաբանական շարունակությունն այսպեսին է. երբեմն դու պետք է յետ քայլ կատարես, որ տեսնես, ով է քեզ հետ գալիս եւ ով է քո կողմից։ Երբեմն սխալ որոշումներ պետք է կայացնես, որ հասկանաս ու որպեսզի տեսնես, թե ով է քեզ հետ։ Երբ ամեն ինչ քարոքան դերինում։ Ու կարծես թե շատ դեպքերում հաճախ լինում են այնպիսի մարդիկ քո կողքին, ում ներկայացում ուղակի չէի կարող պատկերացնել, որքան էլ որ դու լինես ամենասխալ, նրանց համար նաև ամենաճիշտ։ Դա ինքան ակնկալն է։ Այո։ Երբ ես գտա բոլոր հարցերի պատասխանները, հարցերը փոխվեցին։ Շատ դաժան է, բայց փաստ։ Մեր կյանքի ամենակարևոր արտահայտությունները մենք արտասանում ենք լրությամբ։ Լոր։ Երբեմն պետք է մահանալ, որպեսզի սկսել ապրել։ Այո, շատ հարցերի համար պետք է իսկապես մահանալ, որպեսզի նոր բան սկսվի, նոր փուլ սկսվի մեր կյանքում։ Մարդիկ շատ հաճախ ուզում են ամեն ինչ փոխել միանգամից, բայց նաև ուզում են ամեն ինչ մնա առաջվա պես։ Այն ինչ փնտրում ես, նա էլ փնտրում է քեզ։ Միշտ ասային, ինչ զգում ես եւ արա այն, ինչ մտածում ես, լրությունը ճակատագրերը խորտակում։ Մարդն ամեն ինչ հակառակն է անում։ Շտապում է դառնում մեծ հասակ, իսկ հետո հոգոց է հանում անցած մանկության համար։ Ծախսում է առողջությունը հանուն փողի եւ անմիջապես փող է ծախսում, որպեսզի վերականգնի առողջությունը։ Ապագայի մասին մտածում այնքան անհամբերությամբ, որ անտեսում է ներկան ու որի պատճառում չունի ոչ ներկա եւ ոչ էլ ապագա։ Ապրում է այնպես, կարծես երբեք չի մահանալու եւ մահանում այնպես, կարծես երբեք չի էլ ապրել։ Հասնելով վերջին, մարդիկ ծաղում են վախերի վրա, որոնք տանջում էին սկզբում։ Դրա համար պետք չէ վախերին շատ լուրջ վերաբերել։ Տարիներ հետո մենք պետք է ծաղենք դրանց վրա։
Պատանում է այնպես, որ կյանքը երկու կարևոր մարդկանց իրարից հեռու է տանում, բայց ուտ այն պատճառով, որ նրանց հասկացնի, թե որքան կարևոր էին միմյանց համար եւ կարևորելու էին մեկ-մեկու համար։ Ամեն ինչ միշտ լավ է ավարտում, եթե վատ է ավարտում, նշանակում է դա վերջը չէ։ Եթե ձեր կյանքում այս բան ինչ որ վատ է ընթանում, հավատացեք, դա վերջը չէ եւ մի շատ լավ միտք ասում է՝ յուրաքանչյուր վերջ դա նոր սկզբի նախապայմանը։ Եթե դուք համարում եք, որ ամեն ինչ վերջացած է, ուրեմն մի նոր սկիզբ կա ձեր կյանքում, հավատացեք սրան։ Եվ կարծես թե այս բոլոր մտքերը իմի են բերվում հենց այն գաղափարի ներքո, որ չի կարելի լինել հորետես, պետք է յուրաքանչյուր քայլափոխում գտնել լավը, յուրաքանչյուր իրադարձության մեջ անել, հենց ու վերցնել լավագույն տարբերակը եւ լավատեսությունը, որ օգնում է յուրաքանչյուր խնդիր շրջանցելու եւ դրանից լավը վերցնելու համար։ Եվ եթե չեք գտնում ինչ-որ հարցի պատասխան, որ հիմա ձեզ տանջում եւ շատ կարեւոր է, դա չի նշանակում, որ այդ հարցի պատասխանը իրականում չկա։ Հիմա ինձ գիտես, որ հասն է տանջում։ Անին է տեսանյութ պատրաստել, թե Անին է գալիս։ Թող դա էլ մնա անակնկալ, պատկենք ռեժիսորը, որը կմատուցի Անին կլինի։ Դա չի նշանակում, որ մենք հարցի պատասխանը չգիտենք կա։ Մեզ միացել է արդեն մեր գործընկերուհի Գանան ու բարի լույս ենք ասում ձեզ, եթե դուք էլ հենց նոր միացաք մաս Գանան ջան, բարի լույս եք։ Սիրով ասում եմ բարի լույս բոլորին։ Ես եթերից առաջ իմացա, որ դու ցիտրուսից ես խոսում, այնպես ջերմությամբ, բայց ոչ ցիտրուսային թթվայնությամբ, այլ թարմությամբ, սիրով եմ քեզ ողջունում այսօր։ Ես ցիտրուսից ենք խոսում, թե առհասարակ ցիտրուսներից։ Առհասարակ ցիտրուսներից կխոսենք, մենք փոքրուց լսել ենք, որ ցիտրուսները շատ օգտակար են, շատ հայտնի են, վիտամին C-ով հարուստ են, անգամ գիտենք, որ նարնջի կեղևը նաև ցեցից պաշտպանվելու շատ լավ միջոց է հանդիսանում։ Սակայն մենք կարծում ենք, ոչ բոլորս գիտենք, թե որտեղից է առաջացել ցիտրուս բառը։ Եվ Հին Հունաստանի բնակիչները ունեին երկու արտահայտություն։ Իսկ դրանց մատը խառն է։ Միշտ իրենց մատը ինչ-որ բանում խառն է, չէ՞։ Հնդիկներին է, չէ՞։ Լիք հարցերում հնդիկների մատը խառն է։ Այդքան լավ է։ Ա, եւ Գարեն ջան։ Նրանք ունեն երկու արտահայտություն, ինչ հասկացան Էդգար։ Ասեմ Անահիտ ջան, բացի այդ, միշտ վերապահում են մտնում, այս ամեն դեպքում, ա, եւ Գանի ինչ Հին Հունաստանի բնակիչները ունեին երկու արտահայտություն, ունեին Ցեդրոմ եւ Ցեդրոս արտահայտությունը, եւ առաջինը նշանակում էր, երբ որ նրանք ծաղիկներ էին բերում տուն, շատ բուրումնավետ ծաղիկներ, այդ արտահայտությունը անում էին հենց դրանց վերաբերյալ, իսկ երբ որ մրգեր էին բերում, հոտավետ, բուրումնավետ, այո, Ցեդրոսներ, եւ դրանից երկու արտահայտությունները միասին միացան եւ առաջացավ մեր սիրելի ցիտրուս բառը։ Եվ շատ վաղուց, դեռևս 16-րդ դարում բազում հիվանդություններից մարդիկ շատ էին դուժում եւ շատ մեծ համաճարակ է սկսվում, արդյունքում կարողանում են այն մարդիկ դուրս բրցնել այդ համաճարակի ճանկերից, ովքեր որ կարողացել են պարբերաբար օգտվել ցիտրուսային մրգերից։ Հնդիկները հակ ալերգիկ չէին։ Բայց ի՞նչ կապ ունեին հնդիկները։ Էական չի, Անահիտի մտքով անցել է, դու ոչինչ պատասխանիր, Գանի ջան։ Դու ոչ ես առաջում Անահիտին։ Հա, իհարկե։ Հակ ալերգիկ չէ։ Հակի չեմ լակոնի պատասխան չի։ Ես հետո կասեմ Էդգար։ Դա հիմա որ ասեմ, եթերում քո ուղիղ այնքան փոքր չի ընկա։ Այո, այո։ Ոչինչ չի այլ կանցնի տարիքի համար։ Ինչևից է, ես չգիտեմ ինչպես կապեմ հնդիկների պատմությունը այս ցիտրուսային պատմության հետ, բայց այնուամենայնիվ ասեմ, որ այն մարդիկ, ովքեր որ օգտագործում էին ցիտրուսային մրգեր շատ հաճախակի, նրանք իհարկե կարողացան համաճարակի ճանկերից փրկվել, եւ արդյունքում մի տարի հետո բժիշկները շատ ակտիվ հետազոտություններ կատարեցին եւ հասկացան, որ գաղտնիքը հենց ցիտրուսների օգտակարության մեջ է, եւ քանի որ C եւ B1-ը վիտամիններ ունի ցիտրուսային մրգերը ունեն իրենց մեջ, դրա համար հենց դրանցով էլ կարողացան դեղամիջոցներ պատրաստել տարբեր տեսակի, ինչպես նաեւ թրջոցներ, եւ ըստ այդմ շատ օգտագործում էին նաև հենց բժշկության մեջ այդ տարիներին, եւ իհարկե հիմա նույնպես շատ
Ասում են որ նրան կողքեր ցիտրուսշատ։ Այո, այո, Անահիտը տեսնենք նոր մտքի գոհարք քերի դասի։ Շատ թարմ են լինում, այո։ Նրանք շատ թարմ են։ 2016 թվականի նոր սպիտակամորթ են լինում Էդգար եւ ունենում են հրաշալի բնական բույրի տարբերություն նրանց, ովքեր չեն օգտագործում ցիտրուս։ Հիմա հասկացա, թե հնդիկների հետ ինչ կապ ուներ։ Էլի չես հասկանում։ Փորձես կապել, ամեն դեպքում ցավալի է, որ Հայաստանում այնքան արդարացային միջավայր չկա, որպեսզի ցիտրուսային մրգեր շատ աճեն, բայց ամեն դեպքում աճել է ինչ-որ։ Բայց աշխարհի շատ երկրներում հենց գովազդելու նաև մարդկանց սրահներ, խանութներ հրավիրելու համար հենց մուտքի մոտ ցիտրուսի կամ ծառ կամ պտուղ կամ հենց բաժանում են այցելուներին, որովհետև դա նաև տրամադրությունը բարձրացնում է։ Ես հաճախ եմ այս ամենը սիրում կրկնել, որովհետև ցիտրուսը հենց ինքն իրենից Անահիտերենից թարգմանաբար նշանակում է տրամադրություն։ Հասկացար եք դարձյալ։ Այո, նոր լեզու է, հուսամայեմ տարածում չի գտնում։ Դա գիտես արդեն տարածում գտել է Էդգարենին մի անգամից անցնել։ Իմիջայլոց որպեսի ձեր լեզուները Էդգարերենը եւ Անահիտերենը ավելի լայն տարածում գտնեին եւ ավելի շատ զարգացում ունենան։ Ոչ, ես ուզում եմ նշել նաեւ որ 700 տարի ցիտրուսային մրգերի ծառերը ապրում են, այնպես որ ուրախություն Հայտնություն էր։ Այո, ես համար ցանկացած հայտնություն է Էդգար։ Իսկապես, ցանկացած վարինս համար հայտնություն է։ Այո, Անահիտ ջան, դու ճիշտ ես։ Կանոս մեկամսյա կշանանում ենք չի։ Անահիտ ջան, ակտիվորեն դու խոսիր, մենք հետո կշփվենք Էդգարի հետ։ Ձեզ մաղթում եմ բուրըն ժաման։ Շնորհակալություն քեզ նույնպես։ Հեռուստադիտողների։ Նա այսպեսին էր այսօրվա իմ մեր բացենյակը բարեկամներ, որը ես փորձեցի տեղել ինֆորմացիայով ցիտրուսային շատ-շատ գաղափարներով Գանեից, իմ սիրելի գործընկերուհու, ցիտրուս գործընկերուհու, ցիև Էդգարին ասում ենք հաջողություն, կհանդիպենք եթերում, չտխրես ամեն ինչ տավեր լինի բարեկամը։ Տարիքային է, ասի, ոչինչ տարիքային է։ Իսկ դուք նույնը մենք մեզ հետ, որովհետև չի անցնում, ախր, կանե ասում է իր բացի մի հոգուց չէ, ցիտրուսը այդպես էլ չփրկեց։ Դե կանած մեկամսյակը շարունակվում է։ Now growing higher up, it was standing firmly on the ground, on the ground, on the It rose higher than the others because it was sunshine just for him, just for him, just for just for him. Just for him, just for. I don't like the night, 'cause it doesn't ever sunrise. I am a tree, I am a tree, I am a. I don't like the stars. Far away, I am a tree, I am a tree, I am a I am a tree, I am a tree. Oh,
շնորհակալություն տղաներին գեղեցիկ նոտաներով լսնելու համար մեր տղավարը։ Բարի լույս, ինչպե՞ս եք։ Բարև ձեզ։ Արհասարակ առավոտները ասպես երաշտությամբ են սկսում ձեր կյանքում, թե երբ որ հյուրեք լինում տղավարներում։ Չէ, առհասարակ գնաց ենք, բայց նա այս անգամ տենց ինչ-որ լավ ստացվեց էլի առավոտը։ Որքան ժամանակ է խումբը գործում է և որքան ժամանակ է, որ ռոք երաշտության մեջ եք և նաև խումբի կազմավորման մասին խոսեք, ինչու անվանում է հենց այդպես։ Խումբը արդեն 6 տարի որպես խումբ գործում է, իհարկե պաուզաներով, բայց հիմնական պրոցեսը 6 տարի արդեն գործում է ու տենց։ Քանի հո անձից մեր հանդիպումից, մեր առաջին հանդիպումից հետո շատ բան է փոխվել։ Այ իհարկե։ Եվ ինչեր է կատարվել, ինչ նորություններ ունենք։ Նորություններ ես վերջի ամերգը շատ տենց ինչ որ ասենց ահոր լավ անցավ մեր պատկերացումը։ Որտեղ է։ Երևանում Wild West Pub-ում։ Մենք սկզբից տենց մտածում ենք, դե հա մի 50 հոգի կլինի, 50-60 սովորականի պես էլի։ Հա ու այս անգամ տենց համերգը սկսելա ու փորձում ենք մտնենք բեմ, տեղ չկա։ Ու չենք կարող անցնենք ուղղակի մարդկանց մեջ, որ գնանք տենց հա ու ուրախացել ենք էլի, հետո տենց մի քիչ ենց խառնվել ենք իրար, ոնց օբշն տենց մի քիչ Իսնոր ժավերներ, նաբիս, ինչ-որ բան։ Դե հայ, համերգի ժամանակ տենց չենք թողում իշնենք ուղակի, տենց երկու անգամ տենց սկսեցինք երգել, համերգի բանը ժամանակը վերջացել էր, այսինքն այն ինչ պատրաստել ենք, արդեն վերջացել էր ու տենց… Խումբը հիմնական գործունեությունը ծառայումը ներկայացնում է Վանաձորում։ Ստեղծագործում ենք այստեղ Վանաձորում, բայց համերգների մեծ մասը Երևանում էլի, որովհետև Վանաձորում, չգիտեմ, կարելի ասել այդ մասան, որը, չգիտեմ, ինձ հետաքրքրում է երաշտությամբ, նո բոլորը, չէ, հիմնականում ուսանողներ են, ուսանողների 80%-ը կարելի ասել սովորում են Երևանում, ու այստեղ մնում է շատ քիչ, չգիտեմ, մարդ, որ այդ երաշտությունով հետաքրքրում է, իհարկե, բայց Վանաձորում էլ ինչի՞ չէ։ Ինձ գրավեց այ ձեր ձեռքում գտնվող ձվիկը։ Ինչ է իր մեջ չխ-չխ-չխ-չխ-չխ։ Այդ ամեն ինչ երկաթներ, հա։ Շարիկներ են էլի ավելի շուտ ինձ։ Ալբեր ջան, կատարում եք ձեր ստեղծագործությունները անձամ ձեր կողմից գրված կողքից ուրիշ բաներ չէ։ Հենց միայն ձերը։ Հա, որովհետև մեր համար այդ բանը էլի մի քիչ դա։ Սկզբունքային հարցը։ Սկզբունքային չէ, ուղղակի խնդիրն այն է, որ չգիտեմ, եթե դու կարաս այդ ժամանակը դնես մի երաշտություն քո վրա անելու համար, կարաս նաև քոնը ստեղծես։ Ու այս վերջերս տենց բան է, էլի, մեր խմբի մեջ տենց կոնֆլիկտ կար, էլի, որոշում ենք քո վրա անենք, թե նվագենք մեր երգերը, հետո եկանք այն եզրահանգման, որ իհարկե ավելի լավ է այդ էներգիան դնել մեր կիսատ գործերի մեջ, որ դրանք, չգիտեմ, սարքենք ու պատրաստ լինի համերգներին։ Ական ինչ որ մեկի արդեն կատարած երաշտությունը։ Իհարկե քովը վատ բան չի, ուղղակի ես չեմ ուզում, ես ինքս ասելու բաներ ունեմ ու տղաներն են։ Այս հարցը տվել եմ նաև մեր Վանաձորյան ուրիշ ռոք խմբի, մեկ այլ ռոք խմբի, կատարվում են ստեղծագործությունները միայն անգլերեն լեզով և ինչու է նպատակը հենց անգլերեն։ Չէ, իրականում միշտ չոր անգլերեն, հա, մեր երգերի մեծ մասը հայերեն է։ Շատ լավ, որովհետև նրանց մոտ հիմնականում բոլորը անգլերեն են։ Հակառակ պատկերը, մեկ երկու երգ հայերեն, մյուսները անգլերեն։ Չէ, մեզ մոտ հակառակ տեսքն ունի։ Ինձ խրախուսելի է միջերը։ Որովհետև գիտեք ինչ, հիմա ներկայ ժամանակ մենք ապրում ենք Հայաստանում ու ոնց էլ ստեղծագործենք, մեկա, չգիտեմ, այս տվյալ տարածքին, տվյալ տարածքի զգացած էմոցիաների շուրջը կառուցում երաշտությունը ու չգիտեմ, հա անգլերենը կարա լինի մի քիչ, անգլերենը ավելի շուտ massive-ի կարելի ասել, որ բոլորին հասանելի է։ Անգլերենով աշխատել է հեշտ դա։ Հա, անգլերեն։ Ինչ առումով է հեշտ, ինչ առումով ոչ հեշտ, նաև համատուցման։ Երաշտության վրա ավելի հարմար է նստում անգլերեն տեքստերը, քան թե հայերենը։ Հայերենը շատ բարդ է, էլի, այս տվյալ երաշտության տակ հարմարացնելը։ Բայց կամաս-կամաց ուսումնասիրելու արդյունքում ստացվում է նաև հայերեն սարքել։ Էրիկ ջան, ես քեզ ճանաչել եմ թատերական ոլորտում, կոնկրետ ոչ որպես դ քլոկորցի, այսպես ասած, ինչպես եղավ մուտքը հենց այս խումբ։ Այս խմբում ես նվագում եմ մինչ ինստիտուտ ընդունվելը։
Չնայած ինստիտուտի պատճառով հենց ես դադարեցի նվագել եւ եկավ մի պահ, որ հասկացա, որ առանցի երաժշտության համաճասխումի այս խմբում նվագող երգերը բոլորը առանց բացառության խոսում է հենց իմ ներսից։ Ինչ երգվում է, ինչ նվագում է, իմ ներսից էլ նույնը դուրս գալիս, ու ես հենց մեջս որոշեցի, որ պետք է ես գծով շարունակեմ։ Իսկ դու քո կողմից հենց հեղինակած երգ ունես, ովքեն հեղինակները խմբում բոլորով դուք այսինքն նստում եք համատեղ եւ ստեղծում եք ծնվում է երգը, այո, թե ինչ որ մեկը երաժշտություն, ինչ որ մեկը խոսքը բերում է հիմքը կարկասը երաժշտության, ու դրա վրա արդեն սկսում ենք զարգացնել եւ ընդհանուր երգը դուրս է գալիս։ Քանի երգ կա հեղինակած, որ հենց ձերն է 13%։ CD գաղափար չկա թողարկելու, մի քիչ հա մի քիչ հետոյի, որովհետեւ ֆինանսների հետ է կապված։ Եվ որ ասացիք ձեր խոսքում, որ հիմնականում ստեղծագործում եք Վանաձորում, բայց ավելի շատ ներկայանում այս ստեղծագործությունները քաղաքի սահմաններից դուրս, ու նաև այն հարցը, որ ինչ է ռոք այստեղ չի ընկալվում, ասացիք, որ խնդիրը դա չէ։ Ուզում եմ հասկանալ մակարդակը, mass-ան ինչ սանդղակի վրա է դրված ռոք երաժշտության սիրահարների առումով, արդյոք կա համապատասխան ընտրության հնարավորությունը գուցե նաև հանդիսականների կազմը, թե դա հենց այդ ուսանողության 80%-ն է, որը Երևան է եւ վերջ։ Չէ, գիտեք ինչ, միշտ են կալվում հենց մարս կենտրոնում, ես դա եմ ուզում հստակեցնել։ Ես չեմ խտրականություն տենց չեմ դնում Վանաձորի ու մնացած մյուս տեղերի հետ, որովհետեւ Վանաձորն ինքը տենց կարելի ասել ոգեշնչող տեղ է, օրինակ Երևանում չի ստացվում ստեղծագործել, գիտեմ, իմ մոտ տենց հա տղաների մոտ էլ ինստում ամիկ շատ աղմուկը, մենք ցեն սովոր ենք էլ ես հանգեստենց կյանքին լեռնային, ասում է, չէ՞, նախքին հաղորդման ասում է, որ լոռին ստեղծագործելու համար հրաշալի միջավայր է, դու միշտ ես դա հաստում է, հյուրերն էլ են փաստում, այո, հա, իսկ Երևանի առումով գիտեք այնտեղ Վանաձորում ավելի շատ է այդ փողի խնդիրը, էլի, իսկ Երևանում ես դա տենց չեմ տեսնում, էլի, այսինքն Վանաձորում մի տեսակ մարդիկ, չգիտեմ, միշտ ոնց որ տխուր են անել, չգիտեմ, ամեն իր գործերով, չգիտեմ, այս փողը ստե պետք է ալեն փողը, դե ու սաց ոնց ինչ որ ահավոր խորացած է, այսինքն այն ամենը ֆինանսական վիճակն է, հա, իհարկե ֆինանսական վիճակն է, ստեղ չգիտեմ, նույն ձև չգիտեմ, թատրոն կամ եսի մեջ մարդիկ շատ քիչ են վճարում դրա համար, կարան լիքը մարդիկ ես ճանաչում եմ, որ իրանք չգիտեմ կուզենային գնալ թատրոն կամ չգիտեմ ինչ որ նոր համերգների բանի կմասնակցեն, կգնային, չգիտեմ, բայց ֆինանսական տեսակետը եթե կա, այսինքն եթե ֆինանսը առաջա գալիս, այդ մարդիկ սկսում են մասնակցել։ Ալբերտ, համաձայնեք ինձ հետ, որ մյուս կողմն էլ կա, եթե PR ակցիա արվի, եթե դրան կամ ասվի, որ կամ քարոշություն տարվի, որ ռոքն ուպես լավն է, կամ սովորեցվի, կամ հետարքիր product լինի, նաև մարդիկ ինչ որ տեղի ճարելով կարող են անել, եւ փաստը նաեւ որ շատ ներկայացումներ են գալիս, օրինակ, ու շատ հաջող բողոքում են, մարդիկ ամեն դեպքում ցանկությունից է ուզում ասել կախված, եթե շատ ցանկանան նաեւ կարող են, այսինքն եթե ռոքը լավ մատուցվի եւ մարդիկ սիրեն, նաեւ կճարեն ամեն դեպքում, ինչ որ փոքր ճարեն եւ կմասնակցեն, այո, չէ, իհարկե, իհարկե կա PR-ի խնդիրը այստեղ, то есть Հայաստանում չկա PR, ես չգիտեմ, ամեն դեպքում մեր նման խմբերի, այսինքն այնտենց ոչ ինչ որ շոու բիզնես մտած խմբերի համար PR-ը շատ այնտենց, չգիտեմ, աստիճանական ինչ որ բաների նման, ես եմ ինչա PR-ով մենք զբաղվում ենք մենք ինքներս, բայց չգիտենք դա PR-ա թե չէ, պրոստը մեր մասին այնտենց, չգիտեմ, մեր ցանոթների միջոցով մարդիկ իմանում են, բայց դա PR-ը չի էլի իրականում, ես կարծում եմ ամենալավ բարից մեկն է հենց այդ PR-ը, եւ խնդրեմ եւս մեկ կատարում լսենք ձեր կողմից ձեր ցանկությամբ։ Քանի դեռ ես չեմ զգում ժամերը պատից կախված, մնա, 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 ու չորս պատին էրսում, ոչ ես, ոչ դու, ոչ նա, բայց դու,
մնա, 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 թող մի շաղ մկեն նրան, ովքեր գիտեն լրել, լրել, իս դու մնա, մնա, ես իմ վանդակում եմ, ես բանդակում, դժվար եմ բացում ու հեշտ եմ փակում, մնա, մնա, եվ ինչ ականատ է անգիստ ես խելում, եվ ինչ արևան է մտքեր ես լալում, ես չեմ պրնանում, պաշ եմ հարմարվում, կարյեր աշվում գրխում ես, մնա, մնա, այսպիսին էր դեք ոքը, շնորհակալություն։ Ես ուզում եմ հասկանալ, գիթառը միշտ ձեզ մոտ է մնում և երբեք Ալբերտի մոտ չի գնում, թե հակառակը, նաև։ Կոնկրետ այս երգում հենց Ալբերտն է նվագում։ Ահա, այսինքն կապ չունի, հա։ Մեր մոտ հիմնական երկու գիտարիստներ կան, բայց օրինակ այս երգում Ալբերտն էլ է նվագում, կամ երբ որ պետք է լինում, ինչ որ մեկը գիտարը դնում է մի կողմ ուրիշ գործիք ունեն։ Չինը մս պահանջարկ է, էլի երաշխիությունը հենց ինքը դա իրանով ասում է, ինչ է պետք անել։ Ավելի մեծ զգացողությունները երբ երգում եք, թե երբ գործիքն է ձեր ձեռքում։ Այս տարբերություն։ Այդ երկուսը նպաստում է մեկ գործի համար, էլի։ Այսինքն կապ չունի, թե ես մենակով չեմ կարող զգամ այն ինչ որ ստեղծում այդ 5 հոգուս մեջ։ Չգիտեմ, այդ զգացողությունը միշտ կա, որ չգիտեմ, սենց հետևը զգում եմ, որ 4 հոգի կա ու սենց զգում եմ իրանց այդ նվագելու, ինչ են ասում։ Ուժը նաև, հա, միմյանց հետ սատար կա։ Ու սենց, չգիտեմ, կարելի ասել իմ մեջով տենց անցնում է, էլի։ Ձեր ասելիքը հիմնականում որ ոլորտի մեջ է խտացված, որ բնագավառում ունեք ասելիքը։ Ինչի հետ նկատի ունեք ժանրը, ինչ կոչում ենք։ Այո, ենթադրենք դա կլինի քաղաքականություն, դա կլինի թեկուզ անդրանկյանք, սեր։ Չէ, մեր գործողությունները, այսինքն ինչի մասին մենք երգում ենք ու մեր պրոպագանդան, ինքներս մեզ ճանաչելու, մեզ բացահայտելու մասին, որովհետև կա մի հատ հասկացություն, չէ, չգիտեմ, որ մարդիկ կամ պոետները, կամ չգիտեմ, երաժիշտները, կամ ստեղծագործողները ինչ որ տեղում են, հա, այնտեղ ստեղծագործել են, հասել են այդտեղ, իրականում ինձ թվում է, իրանք չեն հասել այդտեղ, իրանք էլ սովորական, ովքեր լսում են այդ երաժշտությունը կամ ով կարդում է, իրանք էլ են ուզում հասնել այնտեղ, որտեղ այդ մարդը ով ստեղծել է ու ինքն էլ է սենց աստիճանները հաղթել արտության վրա, իհարկե, ու ես էլ եմ ուզում հասնեմ, չգիտեմ։ Առաջիկա ծրագրերից էլ խոսենք ու մոտեցնենք ծրագիրն իրավարտին, անելիք գլխավոր առաջիկայում ինչպիսին է, գուցե նոր համերգ, նոր համերգներ արդեն տենց պլանավորել ենք մյուս ամսին, չգիտեմ ինչքանով կստացվի, նու պլանավորելը վատ բան է, բայց շատ վատ բան չէ, կարևոր նպատակն է, նու հա, համաձայնեմ, բայց չէ, հիմա փորձում ենք ավելի շուտ ձայնագրվել, թեկուզ մինիմալ ոչ ստուդիային ձայնագրություն, բայց նենց ձայնագրություն, որ կարելի լինի լսել, որովհետև մեզ շատ են ասում, էլ ձեր երկերը մենակ համերգով ենք կարում լսենք, նենց համերգներից վիդյոներ կան, մենակ տրանով են կարում, մեր մասին ինչ-որ ինֆորմացիա։ Մաղթում ենք ձեզ, որ հասնեք այն վայրը, որ քիչ առաջ նշում եք և բազում լավ բեմեր, մեծ բեմեր, որպեսի հասանելի լինի ձեր արվեստը բոլոր ձեզ։ Այնքան շատ լինեն հանդիսատեսը, որ մի կերպ հասնեք բեմ սեփական համերգին ներկայանալ։ Գաղտնի մուտքով մի կերպ կարող եք հասնել։ Շնորհակալություն ձեզ։ Իսկ մենք ուղղակի ուզում ենք ասել, հարգելի բարեկամներ, որ այսօր առավոտը ռոքայիններ, իսկ դա նշանակում է, որ պետք է ամբողջ օրն անցնի էներգիայով լեցուն, մեկ մասը հետաքրքիր է, դեռ արջելու եմ։
Սիրելի հեռուստատեսողներ, մենք ողջունում ենք ձեզ, եթե հենց նոր միացաք մեր եթերային աշխատանքին, Սաբաթ սենյակն է եւ այստեղ Ֆորտունա մարզային հեռուստաընկերությունը ձեզ ասում է բարի լուսաբաց։ Եվ ջեն ողջույններ ուղարկում բոլոր նրանց, ովքեր մեզ դիտում են Լոռու մարզում եւ ովքեր մեզ դիտում են աշխարհի ցանկացած կետում։ Բոլորիդ բարի առավոտ թող լինի, բարեկամներ։ Եվ եթե դուք բողոքում եք ձեր աշխատանքից կամ մասնագիտությունից ու մտածում եք, որ եթե այս աչենտրեի ընտրեին նա, այսօր գիտես որտեղ կլինեի, այո, ինչ կյանք կվայլեի։ Բայց պետք չէ հարգելի բարեկամներ նման մտքերով ձեզ ծարաբերնել, որովհետև աշխարհում կան այնպիսի անիմաստ ու նաև ճակերտների մեջ անկապ մասնագիտություններ, որ ուղղակի ժպիտ ու ծիծաղեն առաջացնում նաև։ Օրինակ Ճապոնիայում տուրիստական դեսպանի պաշտոն ունեցող մարդը շատ ահավոր պարտավորվածություններ պետք է ունենա այն մասին, թե ինչպես կես լինի մեջտեղից 100 կես լինի, 200 կես լինի, որ շատ լավ ներկայացնի իր երկիրը, որպիսի զբոսաշրջիկներին հետաքրքրի։ Իսկ եթե քիչ հետաքրքրես, դեսպանը պաշտոնից ազատվում է։ Միանշանակ դեսպանազուրկ է լինում։ Դեսպանազուրկ է լինում վատ աշխատանքի համար։ Ավելի կարծում տարօրինակ է հնդկական ամանաբախ հյուրանոցում այն պաշտոնը եւ այդ մարդը պարտավոր է կապիկներին ուղակի հեռու վանել ճաշով զբոսաշրջիկներից։ Իսկ համենֆիսի Peabody հյուրանոցի հյուրերը կարող են տեսնել Բադերի մարզիչի։ Գիտեք ինչ անում Բադերի մարզիչը։ Այնպես կտրուկ է կազմակերպում Բադերի շարժը շքերթը դեպի հյուրանոց, որ կարծես թե ցայտող շատրվաններ լինեն։ Իսկ Վիրջինիան կղզիների Սենտ Թոմաս կղզու Ռիթս Քարլտոն հյուրանոցում կա կոկոսից անվտանգության տեխնիկայի ինժեների պաշտոն, ով հետևում է, որպեսի կոկոսը ընելուց հանկարծ մարդկանց գլխին չընկնի, էլ շատ լուրջ պաշտոն է։ Ես կաշխատեի, գիտես։ Հանկարծ մարդկանց գլխին չընկնի կոկոսը։ Ես կաշխատեի։ Ծանոթ ունես տեղավորեցին այն տղային։ Այո, պայման կհետաքրենք եւ քեզ կտեղավորենք, ուղղակի վախենամ քո գլխին ու կոկոսը։ Դե ոչինչ, միգուցե հետագայում նաեւ դա Նյուտոնային նաավորությունը աշխատանքը գուցե հետագայում ավելի լավ ստացի քեզ մի օր կոկոս։ Դես ինչ էր կստեղծեմ այդ կոկոսից։ Լավ, չեմ ստեղծում, ես այս դերբաց սենյակում եմ, դա նշանակում է, որ հաջորդ հետաքրքիր մասնագիտություն եմ ներկայացնելու։ Բոլոր գեղեցիկ քաղաքներում կարելի է էքսկուրսիաներ վերցնել ու ցանոթանալ գեղեցիկ քաղաքի տեսարժան վայրերի հետ, սակայն միայն Փարիզում կա Կոյուղու համակարգի գիդ, ասենք տանում է եւ հյուրին ներկայացնում Փարիզյան կոյուղին, թե ինչով առանձնա։ Ինչ գերեզիկ ճանապարհ է անցնում այդ ամենը, չէ՞։ Ֆրանսիական երաժշտության դեր։ Այո, այնտեղ ինչ որ մեկը երևի ակարդիոնով այսպես նվագում է եւ որպեսի հաճելին օգտակարի այդ համատեղը։ Իսկ Legoland ընկերություն կա Lego-ի պրոֆեսիոնալ հավաքողի պաշտոն եւ մանկական այդ Lego-ի դետալներով այդ մասնագետը մի ամբողջ լանդշաֆտ կարող է հավաքել, հատուկ մասնագիտություն է դա։ Ցյուրիխի օդանավականում աշխատում են որսորդներ, ովքեր բռնում են մեկնող ու ժամանող մարդկանցից փախած թռչուններին եւ ընտանի կենթանիներին, հետո լավ էլ փող կուզեն, չէ՞, այս մարդկանցից։ Իսկ ահա Հելսինկիում հանդիպում են կարաոկե սարքերով համալրված տաքսիստների վարորդներ, իհարկե նման տաքսուցարայությունները ավելի թանկ են։ Վենետիկի փողոցներում կարող եք հանդիպել փաստորեն բարոյականության ոստիկանների, որոնց պարտականությունների մեջ մտնում կարգի հրավիրել չափազանց ոգևորված եւ հրճված ցուցաշրջիկներ, ասում են, եւ խոսում են, ասում են, շատ ոգևորեցի, մի ոգևորեք, այստեղ պետք է ամեն ինչ բարոյականության չափանշի, բայց իրենք դահլեշտակների այլ տեսակն է, չէ՞։ Այս զարմանալի իսկապես ինչ կապ ունի բարոյականությունը ոգևորված ցուցաշրջիկի, եւ որ ոգևորվում են արդեն ուրիշ բաներ են անում ցուցաշրջիկները։ Ναι, փաստորեն։ Այ, լավ, ուրեմն ոստիկանային հաջողությունը արդեն որպեսզի զսպեն նրան։ Բայց որ իրենք ոգևորվեն։ Ես ո՞ւմ նրանք իրեն ծահից են վախենում։ Վենետիկում ասեցի, Վենետիկյան փողոցներում։ Աշխարհում գոյություն ունի երազանքների վաճառողի աշխատանք, ով զբաղվում է նրանով, ով իրականացի պատվիատուների ցանկությունը եւ իհարկե կատարի նրանց երազանքը։ Այնինչ պետք է անել, միայն նրանց գրասենյակ գնալ ու ձեր երազանքի մասին պատմելն է։ Նրան գրի են առնում ձեր երազանքը, հետո մտածում թե ինչպես իրագործեն ձեր կատարած երազանքը։ Ինձ թվում է, գիտեք, ինչպես է դա լինում, հարգելի հեռուստատիտողներ։ Ասենք X եւ Y-ը գրում են երազանքը, ասում են։ X-ի երազանքը կատարվում է Y-ի միջոցով, Y-ի երազանքը կատարվում է X-ի միջոցով եւ իրենք դա մասնագիտությունն է, էլի հանգիստ ապրում են։ Santa Barbara-ի Baltimore Four Seasons հյուրանոցում կարելի է տեսնել մի մարդու, ով արծուն որպեսի նա շոուներ կազմակերպի արտիվների հետ։ Սա իհարկե ավելի շուտ կարելի ծառայություն համարել, քան դե պաշտոն, որպես մասնագիտություն։ Կյանքումդ լսած կա իր հոտագետի աշխատանք։
Եվ ինչ է այդ հոտագետը։ Հոտագետը տարբերում է բոլոր հոտերը, նա գիտակ է բոլոր հոտերում, միայն հոտերում բարեկամներ, եւ դեզոդորանտներ արտադրող որոշ կազմակերպություններում գոյություն ունի հենց այս մասնագիտությունը, այս պաշտոնը, այս մարդիկ սպառում են նրանով, որ հետևեն թե այս կամ դեզոդոր, այս կամ այն դեզոդորան նորվա ընթացքում քանի անգամ է պահպանվել, քանի անգամ է օգտագործվել, հատկապես որ տարածքից եկավ այդ բույրը եւ ուր է գնում այդ բույրը։ Ամեն դեպքում յուրաքանչյուր ոք, ով որ կներես Էդգար ջան, ու մոտ հոտարական զգայաններն ավելի լավ են արտահայտված, կարող է այստեղ տեսնես ամսական ինչքան է վեճառում։ Ամեն դեպքում մխիթարական է, որ նա պետք է միայն օծանելիքի հոտերը տարբեր, պատկերացում ես, ամենաբազմապիսի հոտեր կա, որ իրենան ասեն պետք է տարբերես, թե ինչպիսի հոտը։ Բայց ոչ պակաս տարօրինակ մասնագիտությունը մրջյունների որսորդի պարտականությունը եւ մասնագիտությունը եւ նա պարտավոր է որսալ բոլոր որջյուններին եւ նրանց մեջից ընտրել ընտիր ցեղական արուներին, որպեսի ֆերմայում նրա կարիքը իսկապես զգում են, որպեսի, այո, հավանաբար արուներ եւ նաեւ գուցե եկերին, չգիտեմ, բայց ամենակարևորը որ լավ ցեղական տեսակ, այսպես հիշեցի ոսկե ցելիկը ֆիլմում, այսպես նրանք ուզում են լավ ցեղական տեսակներ պահպանել ֆերմայում, փաստորեն կարևոր գործ են անում նրանք։ Դու այս մարդիկ որտեղ էին, որ Հայաստանում եւ դեռ այդքան վաղ ժամանակաշրջանում եւ որ կինոմատոգրաֆիան նոր էր զարգանում, այդպես ցեղական տեսականին էին ուզում պահպանել։ Այլ ամենայնիվ մենք կարքին ծիծաղեցինք, կարքին ուրախացանք այս մասնագիտությունների ուղղությամբ, հարգելի բարեկամներ, կարծում ձեր օրն էլ արդեն իսկ լավագույն տրամադրությամբ ապահովված է։ Սուրճ չենք խմել, դուք հասկանում եք դա ինչ վատ բան է։ Երբ որ առավոտյան դեռ չես հասցնում սուրճ խմել։ Կհասցնենք միջև տատիկի դեղատոմսը։ Կհասցնենք միջև տատիկի դեղատոմսը, որովհետև տիկին Ամալյան արդեն սուրճը պատրաստել է եւ գնացինք խմելու։ Գնացինք խմելու։ Եթե ժողովրդական միջոցները ձեզ համար լավագույն են, դա նշանակում է, որ ծրագրի այս հատվածը ավելի շատ ուշադրությամբ պետք է հետևեք։ Դուք տեսնում եք, ահա այս տատիկի նկարը, դա նշանակում է, որ տատիկը գալիս է ու հուշում, որ ժողովրդական բժշկության մասին ենք խոսելու։ Ու ներկայացնում ենք այն մեթերքների մասին, որոնք մենք առօրյան օգտագործում ենք, բայց գուցե եւ քիչ տեղեկություններ ունենք նրա օգտակարության, կարևորության ու անհրաժեշտության մասին։ Լոլիկ սիրում ես Էդգար, թե ոչ։ Շատ եմ սիրում եւ ասեմ, ամառը ես միայն լոլիկ եմ ուտում։ Լոլիկը ձեթով եւ հացով։ Շոքերին ես ոչ բան չեմ կարողանում ուտել, բացի լոլիկ։ Լոլիկը շատ կարևոր է, հարգելի բարեկամներ, եւ լավագույն բարեկամն է առողջ սրտի համար։ Այսպիսով լոլիկի մեջ առկա քրոմը, կալիումը եւ B-վիտամինը նվազեցնում են վնասակար բոլոր գործոնները, նաեւ խոլեստերինի քանակը արյան մեջ, եւ օգնում են, որպեսզի սիրտը ավելի կայուն, ավելի հանգիստ ու ավելի ճիշտ աշխատի, նյութափոխանակությունն էլ պահպանելով իր նորմալի սահմաններում։ Նպաստելով սրտի ու սրտանոթային համակարգի գործունեությանը, լոլիկը նաեւ կանխում է շաքարի քանակի ավելցուկը արյան մեջ, եւ սա պատճառն է հենց այն կարևոր հանգամանքի, որ շաքարախտով հիվաններին ամենաշատը խրախուսվում է ուտել հենց կարմիր լոլիկ։ Լոլիկը ճնշում է նաև բակտերիաների աճն ու զարգացումը, այդպիսով նախազգուշացնելով մի շարք հիվանդությունների, այդ թվում բազմաթիվ սնկային հիվանդությունների եւ տարբեր վարակների առաջացման մասին։ Նաև համարվում է, որ լոլիկը կարող է կանխել ստամոքսին նեղման եւ խմորման գործընթացը, որոնք կարող են շատ լուրջ հիվանդությունների պատճառ դառնալ։ Սիրելի հեռուստատող բարեկամներ, ստամոքսի քաղցկեղի առաջացման պատճառները վերացնելու նպատակով իհարկե քաղցկեղածին երևույթների հայտ գալուն պես հիվանդների խրախուսվում է ուտել հենց լոլիկ։ Եվ հետաքրքիր է, որ լոլիկի մածուկի մեջ լիկոպինի, այդ կարոտինոտային լիպիդները ավելի շատ են, քան թարմ լոլիկի մեջ, եւ դա պատճառն է հենց այն հանգամանքի, որ ստամոքսի լավագույն բարեկամը, որքան էլ որ ասում են թթվայնությունը խանգարում է, հենց ստամոքսի լավագույն բարեկամը եւս հանդիսանում է լոլիկը, եթե այն ավելի հասած է։ Եվ հատկապես խոսքս ուզում եմ այն մարդկանց, ովքեր ծխում են, շատ օգտագործեք լոլիկ, սիրելի բարեկամներ։ Լոլիկը իհարկե չի կանխում ձեր ծխելու ցանկությունը, բայց քանի որ ցախոտը ունի քաղցկեղացին երևույթներ իր մեջ պարունակող, նա նիկոտինը, հենց լոլիկը պայքարում է դրա դեմ եւ ահագին լավազություն կարող ունենալ ձեզ համար, ինչպես նաեւ լոլիկը օգտակար է մաշկի եւ մարսերի համար, քանի որ այն պարունակում է ցինկ, այն օգնում է խուսափել բորբոքումներից, բարելավում է նաև մաշկի գույնը։ Իմիջիայլոց շատ մաշկի դիմակներ անահիտ պարունակում հենց լոլիկ, եւ դանով իսկ նպաստում են մաշկի երկարացմանը, թարմացմանը։ Նաև մազերը, եթե թփոտում են բարեկամներ, եթե թափվում է մազերը, այդ դեպքում եւս խորհուրդ են տալիս լոլիկով թուրմեր պատրաստել ու դրանք օգտագործել, որպեսզի մազերը, վարձերը լինեն ավելի գեղեցիկ ու թարմ։ Այո։
Եվ որ ամենակարևորն է, լոլիկը պետք է ընտրել ճիշտ կարմիր եւ վառ գունավորում, որովհետեւ ավելորդ նյութերը, որոնք լոլիկի հասեցման ու աճեցմանն են նպաստում, իհարկե դրանք վիտամինային պաշարները զերծ են տանում եւ այնքան էլ օգտակար չէ։ Այնպես որ լոլիկ ընտրելիս պետք է օգտակարության չափանիշը որոշեք նաեւ նրա վառ գունավորումը նկատելուն պես։ Եթե լոլիկ ուրեմն վառ կարմիր, ասել եք։ Հետաքրքիր է, անցած անգամ մեր հաղորդման համատեղ ամսի 21-ին խոսում էինք վարունգի մասին, իսկ դա լոլիկի կարծես քույր եւ եղբայրն են։ Սովորաբար է դա երկու մասին, հիմա քրոջ մասին։ Ամենից որ օգտագործեք սեզոնը կարծես թե բացվում է եւ ինչպես յուրաքանչյուր ուտելիք իր սեզոնին ավելի օգտակար է, ցա հայտնագործություն չարեցի, որ ասեցի։ Մի խոսքով, եթե նախաճաշի եք այս պահին պատրաստում, ուրեմն բարի ախորժակ։ Հարգելի բարեկամներ, ծրագրի այս հատվածում խոսելու ենք համբույրի մասին, ինչու են մարդիկ համբուրվում, երբեմն որպես սիրո, երբեմն որպես սիրո դրսևորում, երբեմն որպես ողջույն, բայց թե մի քանի կետեր դգարն է, ես պետք է խոստովանեմ, որ այս անգամ սցենարային կանխատեսումները գործընկերոջինս է եղել եւ նայ այսպես թեմաներ դες համար հարգելի հեռուստատեսողներ։ Միշտ այսպես է լինում, որ անհայտի սցենարները միշտ բարդ են լինում եւ ստիպված ես դառնում եմ քավության նոխած, բայց ես պատրաստ եմ լինել այսօր այդ քավության նոխած։ Բայց չէ, դու ասացիր, որ մեկ ամսյակ է եւ դու պետք է օգնես այդ հարցին։ Ճիշտ է, դու ես ինչպես եմ ես մարդկանց համար քեզ բարի կերպար ստեղծում մարդկանց մոտ։ Համբույրի մասին առաջին հիշատակումները մեզ են հասել սանսկրիտի տեքստերից, որոնք գրվել են դեռ 4000 տարի առաջ, բարեկամներ։ Եվ այսպես շիմպանզենները համբուրվում են բացբերանով, ընդ որում այդ պրոցեսում չեն օգտագործում լեզուն։ Իսկ այ բոնոբո կապիկները շատ ավելի այլասերված են, նրանք օգտագործում են հենց լեզուն։ Մասնագետները մինչ այսօր բարեկամներ վիճում են արդյոք համբույրը բնազդաբար է տրվում, թե այն սովորելով է աֆրիկյան ողորցեղեր ընդհանրապես չեն համբուրվում։ Գիտեիք արդյոք, որ համբույրը շատ օգտակար է ատամների համար, այո, համբուրվելուց առաջ թուքի արտադրվում, որը նպաստում է ատամների նսվածքների մաքրմանը։ Այդքան քանիսին ես գրել։ Հին հռոմեացիները համբույրը բաժանում էին 3 տեսակի բարեկամներ։ Առաջինը օսկուլում համբույր այդին, մյուսը բասյում համբույր շրթունքներին եւ երրորդը սավոլյում խորը համբույր։ Գիտեք արդյոք, որ անգամ համբույրի մասին, այո, գիտություն կա եւ այն կոչվում է ֆիլեմատոլոգիա։ Իսկ դու գիտեիք, որ շուրթերն ամենազգայուն են եւ սովորաբար անցնում են ամենազգայուն մարմնի մասերին, մատերին։ Եվ անգամ կա համբույրի մկան, մարկային դեմքն ունի համբույրի մկան, որը կոչվում է orbicularis oris, այն պատասխանատու է շրթունքների խողովակի ձև ընդունելու համար։ Ինչքան տանջվեցիր այդ արտահայտությունը, ասելով։ Չեմ կարծում, որ դա քեզ համար այդքան հեշտ կլինի։ Պաչիկը գործարկում է ընդամենը 2 մկան, բարեկամներ, իսկ հա ֆրանսիական համբույրը գործարկում է դեմքի բոլոր 34 մկանները։ Գիտենք, որ հարսանեկան առողջությունից հետո շատերը համբուրում են, հատկապես տորթի կտրելուց հետո կամ շամպանիա այդպես խաչաձեռ խմելուց հետո, եւ ասում են, որ համբուրելու առողջությունը շատ հնարավոր է գալիս է հին Հռոմից եւ այն կրել է պայմանագրի խորհուրդ։ 10 միլիոն բակտերիաներ փոխանակվում են յուրաքանչյուր համբույրի ժամանակ։ Համբույրները նաեւ այրում են 7 միկրոկալորիա րոպեում։ Ահա այսպեսին էր Էդգարի սցենարը այսօր, բարգելի հեռուստադիտողներ։ Կարծում եմ մենք ամենաջերմոթային համբույրները պետք է ուղարկենք մեր բոլոր հեռուստատեսողներին, ովքեր որ ընդունում են ֆորտունա մարզային։ Մենք սիրում ենք ձեզ ու աշխատում նաև ձեզ համար։ Ահա այսպես է պատահում, երբ որ անհետի սցենարները վերագրվում են Էդգարին, բայց ինչ արած, ես շարունակում եմ դառնալ այդ քաղության նոխազը եւ ձեզ մաղթում, որ դուք չդառնաք ինչ որ մեկի քաղության նոխազը։ Ինչ էր ասում, ինչ էր ասում։ Այո, եւ ձեզ մաղթում ենք հաջողություն, առողջություն եւ թող որ միշտ երջանկությունը անպակաս լինի եւ ուղեկից լինի ձեզ։ Եվ ամփոփելով այսօրվա եթերը, մաղթում ենք նաև, որ հենց մարտի 24 առանձնան այս դրական բոլոր իրադարձություններով, եւ որ այսօր դուք լինեք ավելի լավատես, լինեք երջանկության, հաջողության ճիշտ կենտրոնում։ Կհանդիպենք եթերում, լավ մնացեք, հաջողություն։ Մնացեք բարի։